Փոթորկի բարձրություն հունվարի 27 Տեր, ո՞ն մոտ պիտի գնանք։ Դու հավիտենական ճանչի խոսքեր ունես։ Հովանես 6:68 Ես ձեր երկուսի հետ եմ։ Արաջ ընդothiazեք աներկյուղ։ Ես եմ բարգեբում առողջությունը ու զորություն, խիզախություն ու հանդեստություն, երջանկություն ու ուրախություն։ Սրանք ձեզ եմ պատկանում, եթե խնդրեք կամ երբ խնդրեք։ Ինչպես նյութական աշխարհի Այնպես էլ հոչեվոր իրականության մեջ պարապություն չկա։ Եթե եսը մտահոգություններն ու վախերը հեռանան ձեր կյանքից, շուտով կգան հոգուն վերաբերող բաներ, որ մեծ անցկացությամբ ունենալ եք ցանկանում։ կգան ներս կխujեն նրանց տեղերը գravelու համար։ Ամեն ինչ ձերն է, Դուք Քրիստոսինն եք, իսկ Քրիստոս Աստցուն։ Ինչ սքանչելի շրջան, որովհետև Դուք Աստծո սեփականությունն թող եք։ Թողեք ձեր վախերը Մի երկնջեք։ Ազատողը խիղճվողի մոտ է շտապում։ Ազատարարը չի մտելուն Քաջարի լողորթին, ով շատ լավ ընդանում է առանձին։ Չկա մի ուրախություն, որ նմանվի այն հրջվանկին, որ փրկվողն է ունենում փրկողի նկատմամբ։ Իմ օկնության մեջ ղիրարվում է նաև այս եղանակը։ Ես սпасում եմ, որ փոթորիկը սաստկանալով մեծ ուժգնության հասնի։ Այդպես վարվեցի, երբ աշակերտրինս այդ լճի վրայ էի կարող էի հրամայել ու խաղաղեցնել առաջին իսկալիքը հողմի առաջին բորդքում սակայն այդ պես իմ աշակերտները կզրկվեին մի շատ կարևոր դասից այդ պես կկորչեր ուժգնությունը ապահովության ու ջերմ մտերմության զգացումի իմ աշակերտները կարծեցին, թե ես կնել ու մոռացել եմ իրենց սակայն դիտեք, թե որքան սխալ էին նրանք այս պատմությունը մտաբերելով վերestին ուժ արեք ամրացեք վստահությամբ համակվեք մի զվարթ զգացումով որ ակնկալում ե capacity ու եւ պաշտպանվածություն եթե չվախենակ ուրախությունը ազատագրվացի ուրախությունը ձեր եկլինի